Բարև բոլորին, հուսամ ամեն ինչ լավ է։ Մայիսի 8-ից արդեն հնարավոր էր ստուգել Green Card-ի խաղարկության արդյունքները, եւ եթե դուք հոկտեմբերի 7-ից մինչև նոյեմբերի 10-ը ընկած ժամանակահատվածում 2020 թվականին լրացրել եք Green Card, ապա հնարավորություն ունեք ստուգելու եւ տեսնելու արդյոք շահել եք այս տարվա Green Card-երը։ Եթե շահել եք, ես ձեզ շնորհավորում եմ ու այս վիդեոյում ես ուզում եմ քայլ առ քայլ բացատրել, թե ինչ պետք է անել, որովհետև շատ նամակներ եմ ստանում, թե ինչպես ստուգել, ինչ անել։ Հիմա ամեն ինչ մանրամասն կբացատրեմ, այնպես որ կարծում եմ ձեզ այլևս դժվար չի լինի։ Ես ողջ ինֆորմացիան ձեզ տալու եմ իրենց պաշտոնական կայքից, այնպես որ ժամանակ առ ժամանակ կնայեմ այստեղ, որպեսզի հանկարծ որևէ բան չմոռանամ։ Եթե դուք լրացրել եք, պատրաստվում եք լրացնել եւ այլն, այս վիդեոն ձեզ համար պետք է որ հետաքրքրական լինի, այնպես որ անպայման բաժանորդագրվեք եւ հետևեք մինչեւ վերջ։ Մի փոքր երկար կլինի այս անգամ։ Ուրեմն Green Card-ի խաղարկությունը կամ ինչպես ամերիկացիներն են ասում Diversity Visa Lottery, Diversity Visa Program-ը ինքը յուրաքանչյուր տարի հոկտեմբերից նոյեմբեր ընկած հատվածում է խաղարկվում եւ կա միայն մի կայք, որտեղ հնարավոր է լրացնել։ Ինքը ահավոր պրիմիտիվ է լրացնելը եւ որևէ օգնություն ձեզ հաստատ պետք չի լինելու։ Այնպես որ եթե ձեզ ասում են ինձ տվեք 10,000 դրամ ես լրացնեմ եւ նման բաներ, ես ձեզ խորհուրդ եմ տալի չանել նման բան, այլ ինքնուրույն լրացնել, որովհետեւ իրապես շատ հեշտ է։ Ուրեմն այդ ընկած ժամանակահատվածում դուք լրացնում եք անցյալ տարի ուրեմն հոկտեմբերի 7-ից նոյեմբերի 10-ն էր, այս տարի էլ ամենայն հավանականություն կլինի այդ արանքում։ Լրացնելուց հետո ձեզ տրվում է ուրեմն confirmation number, ուրեմն ձեր անցկանունը եւ ձեր տարեթիվը։ Այս ամբողջ ինֆորմացիան է, որը դուք ունեք պահպանելու, որովհետեւ հաջորդ տարի մայիսին, երբ որ դուք պետք է ստուգեք, ձեզ նիստ կուզի confirmation number-ը, ձեր ազգանունը եւ ձեր ծննդյան տարեթիվը, որը դուք կլրացնեք այդ կայքում, որտեղից որ ստուգում եք։ Ես այդ կայքը անպայման կդնեմ նկարագրությունը, որպեսզի դուք հնարավորություն ունենաք ստուգելու։ 3 ուրեմն ինֆորմացիա ձեզնից պահանջվելու 3 տող է լինելու։ Առաջին տողում գրում եք ձեր confirmation number-ը, որ այս տարի սկսվում է 2022-ով եւ այնտեղ թվերի եւ տառերի հերթականությունը։ Այնուհետև ձեր ազգանունը ու ձեր ծննդյան տարեթիվը լրացնում եք, սեղմում եք submit ու այնտեղ կամ կասի congratulations you have been selected, շնորհավորում ենք դուք ընտրվել եք, կամ կասի որ you have not been selected, դուք չեք ընտրվել, որևէ այլ պատասխան այնտեղ չի լինելու։ Շատ կարևոր է հիշել, որ երբեք որևէ կերպ դուք որևէ մեկից նամակ չեք ստանալու, որ դուք ընտրվել եք։ Միակ ձևը ստուգելու եւ հասկանալու արդյոք դուք ընտրվել եք թե չէ, դա այս կայքի միջոցով ստուգելն է։ Այնպես որ եթե ձեզ նամակ է գալիս անհայտակմամբ ինչ-որ մեյլից, որտեղ նշված է, որ դուք շահել եք, դա 100%-ով ուրեմն սփեմ է։ Միանգամից ջնջում եք։ Միակ ձևը ստուգելու եւ իմանալու միայն այդ կայքի միջոցով է, որի ես կթողնեմ նկարագրությունում ձեզ համար։ Ստուգելուց հետո ենթադրենք դուք շահել եք, շատ ուրախացել եք ու հիմա պետք է անցնեք հաջորդ քայլերին։ Ամենաառաջին բանը անպայման պահեք ձեր confirmation number-ը, որը ես ձեզ ասում եի, որ սկսվում էր 2022 թվով։ Ուրեմն պահեք այդ confirmation number-ը, որովհետև դա ձեզ պետք է գալու հետագա գործողություններում։ Առաջին ինչ որ անում եք, ուրեմն number ունեք, աշխատում եք երբեք չկորցնեք, այն ինչ որ անում եք դրանից հետո սկսելու եք լրացնել արդեն DS260 ֆորման, քանի չեմ մոռացել ասեմ, ուրեմն եթե դուք լրացրել եք, բայց կորցրել եք ձեր համարը, ձեր confirmation number-ը, ինչ որ ձև, ցավոք սրտի այն վերականգնել անհնարին է, ձեզ տրվում այդ համարը եւ դուք ուղղակի պետք է դա փայփայեք, որովհետեւ եթե կորցնեք, հնարավոր չի լինելու ստուգելու, կմնա արդեն մյուս տարի նորից որպեսզի խաղարկեք։ Այնպես որ այդ ձեր confirmation number-ը եթե խաղարկում եք, անպայման պահեք, որպեսզի կարողանաք ստուգեք։ Ուրեմն ստուգում եք եւ դուք շահել եք։ Ինչ պետք է անեք հաջորդիվ։ Ուրեմն
դուք սկսում եք լրացնել, ինչպես ասեցի, DS260 ֆորման, բայց մինչև այդ անցնելը կան որոշակի պայմաններ, որի առկայության դեպքում միայն ձեզ կտրվի վիզան, որովհետև եթե դուք շահել եք green card-ը, դա դեռևս չի նշանակում, որ դուք ավտոմատ ստանալու եք ուրեմն այդ վիզան ու հնարավորություն եք ունենալու գալ ԱՄՆ, կան դեռևս մի շարք պայմաններ, որոնք դուք պետք է անպայման ունենաք։ Ամենաառաջինը, ուրեմն դուք պետքա ունենաք 12-ամյա կրթություն կամ ինչպես այստեղ են ասում high school, եթե չունեք 12-ամյա կրթություն, ապա գոնե պետք է ունենաք 2 տարվա աշխատանքային փորձ։ Նաև պետք է ունենաք անձնագիր, իրական, օրինական անձնագիր, որի բացակայության դեպքում ուրեմն չի լինի ձեր վիզան։ Ինչպես նաև հույս ունեմ, գնալով, որ բոլոր փաստաթղթերը եւ բոլոր տվյալները, որոնք որ դուք ունեք, ժամանակին են, լրացված են, ճիշտ են եւ ամեն ինչ նորմալ է։ Եթե այս ամեն ինչը արդեն իսկ նորմալ է եւ դուք համապատասխանում եք բոլոր պահանջներին, արդեն կարող եք անցնել հաջորդ փուլին եւ սկսել լրացնել DS260 application-ը։ Սա խորհուրդ է տրվում անել հնարավորինս արագ, որովհետև դուք պետք է կարողանաք այդ ամբողջ ինֆորմացիան լրացնել եւ այնուհետև պատրաստվել հարցազրույցին ու այդ ամեն ինչը պետք է տեղի ունենա 1 տարվա ընթացքում։ Ահա, ուրեմն լրացնելուց հետո դուք submit եք անում եւ այդ ֆորման գնում է Kentucky Consular Center կամ KCC։ Այնտեղ երբ որ ստուգում են ձեր DS260 ֆորման եւ որ տեսնում են ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է, ամեն ինչ ճիշտ է, ձեզ գալու է նամակ, որպեսզի դուք պատրաստվեք հարցազրույցին։ Մի վարքան ես բացեմ այս էջը, որպեսզի ձեզ ասեմ, թե ինչ է պետք հարցազրույցի համար։ Ուրեմն, DS260-ը լրացնելուց հետո, երբ որ Kentucky Consular Center-ը ստանում է ձեր փաստաթղթերը եւ ստուգում է եւ տեսնում է, որ ամեն ինչ լավ է, իրենք ձեզ նամակ են գրելու, այնուհետև խնդրելով, որպեսզի դուք ներբեռնեք, իրենց ուղարկեք սկան արած հետեւյալ որոշակի հավելյալ փաստաթղթեր։ Եվ այդ փաստաթղթերը կարող են տարբերվել ըստ ուրեմն մասնակցի, այնուամենայնիվ իրենց կայքում նշված հիմնական փաստաթղթերն են, ուրեմն ծննդյան վկայականը, դատական կամ ուրեմն եթե դատվածություն ունեցել եք դրա վերաբերյալ փաստաթղթերը, բանակի փաստաթղթերը, police ուրեմն փաստաթղթերը, որ դուք դատված չեք եղել եւ ձեր անձնագրի ուրեմն այդ բիոգրաֆիկ, որտեղ որ ձեր անունը գրված է։ Ուրեմն այդ ամեն ինչը դուք պետք է ուղարկեք իրենց, որից հետո, երբ որ իրենք ստուգում են ու հասկանում են, որ ամեն ինչ լավ է, ապա դուք նամակ եք ստանալու, որտեղ ձեզ կասեն, որ դուք պետք է պատրաստվեք հարցազրույցի։ Դուք ստանաք նամակ, որտեղ նշված կլինի, որ ձեր ուրեմն confirmation number-ը, որը դուք օգտագործելով կարող եք ստուգել եւ տեսնել, թե երբ է ձեր հարցազրույցի օրը, վայրը եւ տեղը։ Այստեղ շատ կարևոր է մի բան, ուրեմն երբ որ դուք շահում եք green card, տարեկան green card շահում է 55,000 մարդ։ 55,000 մարդ հնարավորություն է ունենում գնալու ԱՄՆ, բայց տրվում է սովորաբար ավելի շատ մարդու։ Հիմա նայեք, այսպես է ստացվում, այսինքն շահում ավելի շատ մարդ, ստացվում այսպես, ենթադրենք դուք 2000-րդն եք, ու իրենք այսպես ամիսներով հանում են հերթականությամբ թվեր ու ասում են, այս ամիս հարցազրույցի է մտնում առաջին 1000 մարդը, օրինակ, երկրորդ ամիս հարցազրույցի է մտնում երկրորդ 1000 մարդը։ Այստեղ շատ սիրում են սենց քշել, հաճույք են ստանում։
Երկրորդ ամիսը օրինակ գալիս է 2000-րդ մարդը, երրորդ ամիսը արդեն 3000-ը, այսինքն այսպես հերթականությամբ իրենք առաջ են գնում ու ինչքան ձեր թվերը որ առաջինում է, այնքան ձեր շանսերը որ դուք կհասցնեք մտնել հարցազրույցի եւ ստանալ ձեր վիզան ավելի բարձր է։ Դրա համար շատ կարեւոր է ու ձեր բախտը ավելի շատ է բերում, եթե ձեր թվերը ավելի բարձր է։ Ես միշտ պատմում եմ, որ ես տարիներ առաջ շահել էի green card, բայց իմ green card-ը թիվը, եթե ես չեմ սխալվում, 45,000-րդն էր։ Իմ հերթը տենց էլ չհասավ, որովհետև առաջի 2000 օրինակ մտնում է, շահել է մի հոգի, բայց իրականում վիզա ստանում է 4 հոգի, որովհետև իրենք 4 հոգով են ընտանիքում, արդեն դուրս եկավ։ Հետո մտնում է մյուսը, որ ասենք եւս 5 հոգի է, բայց շահել է մի հոգի, ու այսպես թիվը կամաց գալի հասնում է 55,000-ի, ու այդ հետին համարների մարդիկ ցավոք սրտի կամ չի հասնում, կամ արդեն վիզաների քանակը սպառված է լինում, որովհետև ընդամենը 55,000 է։ Ինչևից է, ենթադրենք, որ ձեր սկզբում է ու դուք պետք է մտնեք դեսպանատուն, հասցնում եք մտնել եւ ուրեմն ստուգում եք, ձեզ գալիս է նամակ, դուք մտնում եք այդ կայքը, ստուգում եք, տեսնում եք երբ է ձեր հարցազրույցը, որից հետո դուք պատրաստվում եք ձեր հարցազրույցին։ Շատ կարևոր է, որպեսզի այս հարցազրույցին շատ լուրջ վերաբերվեք ու շատ լավ պատրաստվեք։ Բնականաբար բազմաթիվ փաստաթղթեր են ձեզնից պահանջվելու, դուք պետք է անեք ձեր բժշկական հետազոտությունը։ Ձեզ կլինի անպայման լիստը եւ ուղեցույցը, թե ինչպես պետք է այդ ամեն ինչ անել, բայց նախնական ինչ ձեզ անհրաժեշտ է լինելու, ուրեմն ձեր բժշկական փաստաթուղթը, լուսանկարը, ձեր ֆորման, DS260-ը, ձեր confirmation number-ը, ձեր անձնագիրը, ձեր փաստաթղթերի օրիգինալ լինելը, ուրեմն ապացույց, որ դուք ունեք բավարար կրթություն կամ աշխատանքային փորձ, եթե դուք նախկինում դեպորտացիայի ենթարկված եղել, ապա այդ փաստաթղթերը, ձեր ամուսնության վկայական, այդ ամբողջ փաստաթղթերը, եթե հայերեն են, պետք է անպայման թարգմանված լինի ու նման բազմաթիվ ուրեմն փաստաթղթեր։ Ուրեմն յուրաքանչյուր մասնակցի համար վճարը 330 ԱՄՆ դոլար է, որը դուք պետք է անպայման վճարեք։ Հիմա ինձ նաև շատ հաճախ են հարցնում, թե ինչքան գումար է ինձ պետք ԱՄՆ գալու համար։ Այդ գիտեք, այտենց հստակ գումար չկա, ինչքան ես գիտեմ, շատ մարդիկ այնտեղ ինչ որ թվեր են ասում, գուցե իրանք գիտեն, ես չգիտեմ։ Կա այս հստակ 330 դոլարը, որը դուք պետք է վճարեք յուրաքանչյուր անձի համար, որը որ ստանում է իր վիզան։ Կա նաև վճար, որը երբ որ դուք գալիս եք ԱՄՆ եւ պետք է ստանաք ձեր արդեն փաստաթղթերը, դրա համար եք վճարում։ Ուրեմն պետք է հաշվարկեք ձեր 330 դոլարը, այդ վճարը, որը տարեկան փոփոխվում է, բայց ես չեմ կարծում, որ 1000 դոլարից կանցնի յուրաքանչյուր անձի համար, կարծում եմ դա մոտավոր պետք է լինի 400-ից 800 դոլարի սահմաններում։ Հաշվարկում եք դա, հաշվարկում եք ձեր ճանապարհածախսը, հաշվարկում եք, թե ինչքան գումար ձեզ անհրաժեշտ կլինի գոնե 1 ամիս այստեղ ապրելու համար, մինչև դուք կարողանաք աշխատանք գտնել, իսկ այդ գումարը շատ տարբեր է, որովհետև օրինակ մեր նահանգը ավելի էժան է, քան Կալիֆոռնիան, շատ տարբեր է, պետք է հաշվարկեք ու մի քիչ ավելի ուշադիր լինեք այդ հարցին, որպեսզի այստեղ խնդիրներ չունենաք։ Երկրորդ ամենակարևոր բանը դեսպանատան ուզում են տեսնել, որ երբ որ դուք գաք այստեղ, դուք անմիջապես չեք դիմելու օգնությունների եւ հարկատուների համար, այսպես իրենք ասում են ասել, որ հարկատուները լրացուցիչ չեն վճարելու ձեզ համար։ Դրա համար շատ կարևոր է, որ իրենք տեսնեն, որ դուք կարող եք ձեր հոգսերը հոգալ, մինչեւ կարողանաք աշխատանք գտնել։ Դրա համար մոտավոր հաշվարկում եք, տեսնում եք ինչքան գումար է լինում եւ այդ գումարը ցանկալի է ցույց տալ այնտեղ, որպեսզի իրենք վստահ լինեն, որ դուք որևէ խնդիրներ չեք ունենալու այստեղ։ Ահա, ուրեմն հարցազրույցի փուլն էլ արեցինք, բերում եք ձեր հետ այն բոլոր փաստաթղթերը, որը ես ասեցի, հարցազրույցի համար ներկայանում եք ձեր ընտանիքով, եթե ձեր կինը եւ երեխաները ձեր հետ անմիջապես չեն մեկնելու, ապա իրենց համար առանձին հարցազրույց կլինի, այսինքն դրա համար անհանգստանալ պետք չի։ Երեխաները կարող են մասնակցել մինչև 21 տարեկան, եթե 21 տարեկանից բարձր են, ապա արդեն չեք կարող։ Սա էլ է շատ ուրեմն այսպես զգույշ պետք է վերաբերվեք ու լուրջ պետք է վերաբերվեք սրան, որովհետև իրապես դեպքեր լինում են, որ վիզան կարող է մերժվել, եւ վիզան կարող է մերժել, եթե զգան, որ ձեր փաստաթղթերը ամբողջական չի, եթե ինչ որտեղ խափում եք, եթե տեսնեն, որ խնդիրներ կարող առաջանա, դրա համար պետք է այս ամեն ինչին շատ լավ պատրաստվել։ Ենթադրենք դուք հարցազրույց անցաք ու ամեն ինչ լավ եղավ, ինչ են անում հետո։ Ձեզ տալիս են անձնագիր,
որտեղ արդեն կա ձեր վիզան, ձեր հետ տալիս են ուրեմն այսպես ծրարա լինելու, որտեղ լինելու է ձեր ողջ փաստաթղթերը, ինքը փակված է լինելու եւ կնքված է լինելու եւ ձեզ տալու են այդ ծրարը եւ ասելու են կհանձնեք սահմանի վրա, ուրեմն ոստիկաններ չեն, մի խոսքով, այդ ծառայություններին եւ ոչ մի դեպքում դուք դա չպետք է բացեք։ Այդ ծրարը ձեր հետ կբերեք, այնտեղ սովորաբար ձեր փաստաթղթերն են լինում։ Սահմանը երբ որ անցնելու լինեք, այդ ծրարը կտակ այդտեղ սահմանապահներին, իրենք կնայեն, եթե պետք լինի ձեզ որոշակի հարցեր կտան ու կթողնեն ներս։ Ասում են, որ սահմանապահներն էլ իրենց հերթին իրավունք ունեն որոշելու արդյոք դուք պետք է մտնեք երկիր թե չէ, որտեղ իրենք իրավունք ունեն ձեզ մերժելու, բայց ես անձնապես երբևէ չեմ լսել, որ սահմանից մարդկանց հետ են վերադարձնում, այնպես որ չեմ կարծում, որ որևէ խնդիր կլինի։ Ուրեմն այդպես ասեցի, որ երբ որ գաք այստեղ պետք է ուրեմն արդեն վճարեք ուրեմն USCIS-ին, որ իրենց էմիգրացիոն ծառայությունն է, որպեսզի ձեր փաստաթղթերը ստանաք, ձեր հետ պետք է ունենաք նաև ձեր վակցինացիայի ուրեմն տվյալները, որովհետև այստեղ շատ լուրջ են վերաբերվում վակցինացիային, ու եթե երեխաները դպրոց են գնալու կամ մանկապարտեզ, իրենք անպայման պահանջել են, որպեսզի վակցինացիաներ ունենաք։ Ու ձեր X-ray-ը, որը դուք պետք է անպայման ձեր բժշկական ուրեմն փաստաթղթերում ունենաք։ Ամենալավ բանը այս green card-ում կայանում է նրանում, երբ որ դուք ստանում եք ձեր վիզան, դուք արդեն green card ունենում եք ձեր ձեռքում ու կարիք չկա այստեղ գալու են, անցնելու են բոլոր փաստաթղթերի միջոցով, որ օրինակ ես եմ արել, այնպես որ այս վիզայի շատ լավ բան է, որ շահողները իսկապես շատ տենց բախտ են ունենում, որ կարողանում են միանգամից գան ու արդեն վիզայով այստեղ մնան։ Սրանք են, որ դուք պետք է անպայման իմանաք, բնականաբար, երբ որ այդ փուլերը արդեն սկսվեն, շատ ավելի մանրամասն պետք է ամեն ինչ տիրապետել, կարդաք, ես լինքերը կթողնեմ ներքևում, որով որ պետք է ստուգեք, նորից եմ ասում, այնտեղ ուղղակի գրում եք ձեր confirmation number-ը, ձեր ծննդյան թիվը եւ ձեր ազգանունը ու տալիս եք submit ու այնտեղ արդեն որևէ խնդիր չկա, ինքը ցույց կտա դուք շահել եք, թե չեք շահել։ Եվ մինչև հետագա գործընթացներին անցնելը անպայման վստահ եղեք, որ բոլոր պահանջներին համապատասխանում եք, այսինքն ունեք 12-ամյա կրթություն, եթե չունեք, ապա գոնե 2 տարվա աշխատանքային փորձ ունեք, եւ լավ բան էստեղ այն է, որ շահողից են պահանջում սա, օրինակ եթե դուք շահել եք, ունեք այս ամեն ինչը, բայց ձեր կինը չունի, իր համար դա խնդիր չի, ինքը հանգիստ կկարողանա անցնել։ Որից հետո ուրեմն լրացնելու եք ձեր DS260-ը, ուղարկել եք Kentucky Consular Center, որից հետո իրենք ձեզ հետ կապ կհաստատեն ու կպահանջեն ավելի փաստաթղթեր, որոնք էլի կուղարկեք, այնուհետև ձեր հարցազրույցի օրը կգրանցվի եւ կգնաք ձեր հարցազրույցին ու հուսով եմ ամեն ինչ լավ կանցնի ու կստանաք ձեր վիզան։ Այնպես որ բոլոր շահողներին շնորհավորում եմ, հուսամ ես տեսանյութը ձեզ օգտակար էր ու անպայման բաժանորդագրվեք, ես կաշխատեմ ավելի շատ վիդեոներ անել, որպեսզի ձեզ ավելի օգտակար լինի եւ իմանաք, թե ինչ քայլերի հաջորդականությունն է պետք անել։ Կհանդիպենք։